Վարսեն Բաբայանը, Արշակ Սրբազանի փաստաբանը անդրադարձել եք, բայց հակիրճը հիմա այս պահին ակնկալիքը դատարանից գնում եմ վերցնեմ 2 ամսյա կալանքի որոշումը։ Այլ տարբերակ Բացառվում։ Արդեն կա այդ որոշումը վստահ եմ, գրված է, հիմա ներս մտնենք, վերցնենք այդ որոշումը։ Այսինքն քաղաքական որոշում։ Իհարկե, այն էլ Մասիս Մելքոնյանի կամ ով է Արշակ Սրբազանի դեմ ցուցմունք տվել։ Արշակ Սրբազանի դեմ ցուցմունք չկա։ Ուղիղ ցուցմունք չկա։ Իսկ ուսապարկի Ինչպես։ Կասկածով է հայտնել որ ուսապարկում։ Տարբեր անձինք դրա մասին հետո խոսենք։ Ինչի են էլի հայտնել։ Ենթադրել են։ Ենթադրում ենք, որ կարող է ինքը բացել։ Հատկապես ինչ որ մի բան պիտի ասեն, չէ՞։ Այդ իրենց ճաշակով։ Ուսապարկը կա։ Ուսապարկը ո՞ր մեկը։ Այդ գործը Դա 18 թվականին եղել է, այդ ուսապարկն էլ ա եղել, ուսապարկի մեջ չի։ Այո, այո։ Կարեն Պետրոսյանի մասին է խոսքը, պարոն Բաբայան, Կարեն նոր հայրապետ։ Իր ուսապարկում չի եղել։ Բայց նա կասկած հայտնողն է եղել։ Չեմ կարող ասել հիմա։ Նախագահական գաղտնիքից ոչ մի բան, 2018 թվականից քննվող գործի հետ կապված վերջի գործողությունը եղել է 2025 թվականի հուլիսին եւ 2025 թվականի դեկտեմբերի 4-ին ստեղծվել է քննչական խումբ, այսինքն 3 ստեղծվել է քննչական խումբ եւ ձերբակալվել է Այսինքն 7 տարիա քննում են այդ ինչ թմրանյութը։ քննչական գործողություն, հարցաքննություն։ 7 տարիա քննում են այդ թմրանյութը ոնց է հայտնվել ուսապարկում։ Այո, քննել են, այդպես էլ չեն հասկացել։ Այսինքն այն ժամանակ կասկած չի եղել, կասկած կանայքի տաներու միջնորդություն ներկայացնելը որքանով է իրավաբանության հետ նորմալ Այս վարույթը որևէ առնչություն չունի իրավաբանության հետ։ Հուլիսին, որ ասում եք ինչ որ քննչական գործողության ճիշտ հասկացա, այդպես ասեցիք, ինչ գործողություն ա եղել այդ ժամանակ։ Քննչական ինչ-որ մի գործողություն։ Հարցաքննություն։ Ում են հարցաքննում։ Չեմ կարող ասել, դա արդեն նախաքննական գաղտնիք։ Իրավունք չունեմ։ Դե ինչը ուզում եք ասում եք, ինչը չի ասում եք նախաքննական։ Ես նախաքննական տվյալ չեմ ներկայացրել մինչև հիմա, հետեւաբար եւ ինչը ուզում եմ ասեմ, այն ինչ որ իրավունք ունեմ ասել։ Ինչ որ իրավունք չունեմ, չեմ կարող։ Սրբազանի մասնակցությամբ ա եղել այդ գործողությունը։ Ոչ։ Իսկ դուք տեղեկություն եք այդ անձը, հա, ուսապարկից որ հայտնաբերել են եւ ասում են, որ հիմա ենթադրաբերական գծել են պարսակներ։ Այդ անձը այդ թվականին այդ ամիսներին օրինակ գործակնություն անցել է արդյոք օգտագործել է։ Չգիտեմ, չունեմ այդպիսի նյութեր։ Չունեմ նման նյութեր, չգիտեմ էլ ում մասնա խոսքը։ Պարոն Բաբայան, իսկ Արշակ Սրբազանն արդեն պատրաստված է, որ միանալու է Բագրատ Սրբազանի հետ։ Արշակ Սրբազանը երևի ճակատագիրը շարունակողն է։ իր ասուլիսից սկսած արդեն պատրաստ էր։ Պարոն Բաբայան, այն անձը, որ կասկած է հայտնել, որ կարող է դա լինել Արշակ Սրբազանը, ինչ հարաբերություն է լինի նրա հետ։ Ոչ մի։ Ինչ հարաբերություն է Ոչ մեկ չի ճանաչում այդ անձը։ Սա տարածվեց, որ Սրբազանը հարվածում է այսպես երիտասարդի, այսպես իշխանական էջեր էին տարածում այդ տեսանյութի մասին, ինչ կարող եք ասել։ Տեսել եմ տեսանյութը, հեռվում կանգնած մի անձ թիկունքով, ոնց որ հարվածում են ինչ-որ մեկին։ Ինձ էլ եթե օրինակ նման հարցնա, ես էլ կհարվածեմ։ Դե այդ նյութերում գրած էր, որ հարցրել են, թե ինչի ես, չգիտեմ, մարդ սպանել, այս արել են արել։ Այսինքն Արշակ Սրբազանն է հարվածել։ Չէ, ես չգիտեմ, ես ասում եմ տեսագրության համաձայն, ինչ որ մեկը թիկունքով կանգնած, ինչ որ մի մարդ մի տղայի հարվածում է։ Եվ գրում են իբր Արշակ Սրբազանին հարց են տվել եւ դրա համար հարվածել է։ Ես ասում եմ, եթե այդ հարցը ինձ էլ տան, ես էլ կհարվածեմ։ Բայց ի տարբերություն ձեզ նա Սրբազան է։ Սրբազանները արժանապատվություն, ինքնասիրություն, այդպիսի բաներ չունեն։ Նրանք ավելի շատ են։ Լավ, եւ երեք ձերբակալվել է դատարան ներկայացվելու նպատակով եւ փաստացի դատարան չի ներկայացվել։ Այս առումով Ինչ է նշանակում։ Չէ, ես լավ չհասկացա հարցը։ Երեք ներկայացվել է, միջնորդությունը բերել են, իսկ նշանակվել այսօր առավոտյան։ Այո, երեք եկել է դատարան, հետո տարել են ձերբակալվածների տալու։ Իսկ այդ հայտնի տեսանյութերի վերաբերյալ գործը ինչ փուլում է վերջ, չեմ քննելու։ Չգիտեմ։ Դա արդեն տրենդային չի փաստորեն է։ ասում Արշակ Սրբազանին այդ գործի հետ կապված ի վերջո դրանով Ոչ մի էական բան։ Դրանով էին կանչել, որ ձերբակալեն։ Բան ավելի կոնկրետ խոսեք 18 թվից է։ Ավելի կոնկրետ չեմ կարող։ Իրավունք չունեմ ուղղակի ավելի կոնկրետ խոսելու։ Այդ գործը 18 թվից որ կա։ Իրավապահներին հետաքրքիր չէ, ինչպես է հայտնվել, որտեղից այդ թմրանյութը, որ 7 տարի քննել են, ինչ են արել։ Հետաքրքիր է, բայց սրանից ավել չեմ կարող ոչինչ ասել, որովհետև կաշկանդված եմ նախաքննական գաղտնիքով։ Պարոն Բաբայան, իսկ խոզարկություններ եղել են այս ընթացքում։ Սրանից ավել ոչինչ չեմ կարող ասել, որովհետև նախաքննական գաղտնիքով կաշկանդված եմ։ Տեսանյութը հարվածելու վերաբերյալ եւ այն 2018-ի մասին է։ Նոր մի քիչ առաջ գալուց առաջ եմ տեսել։ Տեղյակ չեմ։ Ես չգիտեմ, վստահ չեմ, որ ինքն ընդհանրապես։ Բայց ես ասում եմ, եթե այն ինչ որ գրում են, այն ինչ որ տեղի ունենում այդտեղ, ում էլ հիմա կանգնեմ այս մեր ընկերներից, օպերատորներից նման հարցեր տամ, ինձ ստեղ երևի թե ողջ չեն թողնի։
Շնորհակալություն, մտնենք նիստին։